Սպառողի իրավունքն է եթերում, բարև ձեզ։ Մենք շարունակում ենք Վիոլա ջուր ընկերության գործունեությունից տուժած բնակիչներից Հայաստանի Հանրապետության տարբեր շրջաններից ստանալ բողոքներ, նամակներ, որոնց անդրադառնում ենք ուղիղ եթերում։ Այսօր մենք կապ ենք հաստատել Վիոլա ջուր ընկերության հանրային վերահսկողության նախաձեռնության անդամ Դավիթ Գասպարյանի հետ։ Բարև ձեզ, Դավիթ։ Բարև ձեզ։ Ինձ գրել է Ավետ Ավետիսյան 70 շենքի 5-րդ բնակարանի բնակիչ Հայկ Դավթյանը։ Խնդիրը հետևյալն է. մեր մեկ ջրաչափը տեղադրված է մուտքի շախտայում, ինչպես մյուս բնակիչներին է։ Հարևանի վերանորոգում կատարելու պատճառով մեր ջրաչափը վնասվեց։ Անմիջապես ահազանգ տվեցի, եկան ջրաչափը տարան, հավաքելով անհրաժեշտ մասնիկները նկուղից։ Մեկ ամսից ավել լաբորատորիայից տեղեկություն չկար։ Տեսուչից տեղեկացա, որ ջրաչափի վրա տուգանք է եկել։ Գնացի Վիոլա ջուր ընկերություն եւ գրեցի բողոք նամակ։ Նրանք պատճառաբանեցին, որ բաժանորդը մենք ենք եւ 46,000 դրամ տուգանքը պետք է վճարել։ Տուգանքը միացրել են ջրի ամսական պարտքին, բայց մենք ամեն ամիս պարտաճանաչ մուծումները կատարում ենք։ Խնդրում եմ ուշադրություն դարձնեք իմ խնդրանքին եւ որևէ լուծում առաջարկեք, հաշվի առնեք, որ ես կատարվածի հետ որևէ առնչություն չունեմ։ Վիոլա ջուր ընկերությունը հաշվի չի առնում այս փաստը, որ բնակիչը որևէ առնչություն չունի կատարվածի հետ եւ դա տեղի է ունեցել հարևան բնակչի վերանորոգման արդյունքում։ Ինչ անել դա։ Ուրեմն այս մասով այս խնդիրը ինքը իրականում բավականին տարածված է Վիոլա ջուր ընկերության հետ կապված։ Խոսքը գնում է ջրաչափի ստուգաչափման, արտեր ստուգաչափման երևույթի մասին, որը իրականացվում է կամ Վիոլա ջուր ընկերության սեփական նախաձեռնությամբ կամ բաժանորդի նախաձեռնությամբ։ Կոնկրետ այս դեպքում բաժանորդը տեսել է, որ ջրաչափը վթարվել է, ինքը դիմել է Վիոլա ջուր ընկերությանը, տեղեկացել է այդ մասին, ոնց հասկացանք, գրավոր թե հեռախոսազանգով տեղեկացել է, Վիոլա ջուր ընկերությունը եկել է կոտրված ջրաչափը, ապամոնտաժել է ու պարտավոր էին տեղը նոր ջրաչափ տեղադրեին ու այդ ջրաչափը տանեին ստուգաչափման հասկանալու համար, թե ջրաչափի այդ ապամոնտաժման հիմք հանդիսացող վթարի հետևանքը վերջին հաշվով ինչ է իրենց ներկայացնում, դրա արդյունքում ինչ-որ մի ժամանակ բաժանորդի ջրի ծախսը պակաս է ամրագրվել, թե ոչ։ Այսինքն ստուգաչափման ամբողջ էությունը, տրամաբանությունը, գաղափարը պիտի լիներ այն, որպեսզի Վիոլա ջուր ընկերությունը հասկանար, թե ջրաչափը միտումնավոր արտաքին միջամտության է ենթարկվել, որպեսզի ջրի ծավալը քիչ հաշվարկի, թե ոչ։ Հիմա փաստորեն վերանորոգում է տվյալ պահին տեղի ունեցել։ Այս փաստը չի ուսումնասիրվում եւ ինչու է բնակչին գալիս արտաքին միջամտության համար տուգանք 46,000 դրամի չափով։ Տեսեք, ուրեմն ամենակարևորը պատճառաբանությունը, որ դուք եք բաժանորդը, ուզեք չուզեք պիտի վճարեք։ Ուրեմն այս ամենը կանոնակարգվում է հանրային ծառայության կարգավորող հանձնաժողովի 378-ին որոշմամբ հաստատված ջրամատակարարման կանոններով ջմօ-կով։ Ջմօ-կը սահմանում է, որ գոյություն ունի ջրաչափի խախտման անսարքության դեպքեր, որոնք լինում են արտաքին միջամտությամբ եւ ոչ։ Ու միաժամանակ ջմօ-կն ասում է, որ արտաքին միջամտության դեպքում ջմօ-կով նախատեսված կարգով իրականացվում են վերահաշվարկներ։ Հիմա Վիոլա ջուր ընկերության հիմնական գործառույթը պետք է լիներ հասկանալ, թե այդ արտաքին միջամտությունը ինչի հետևանքով է եղել, ինչ այսինքն եթե ջրաչափը կոտրվել է, դա դեռ չի նշանակում, որ բաժանորդն է միտումնավոր կոտրել ու ինչ-որ հետին նպատակներ ունի։ Այո։ Ասեմ ավելին, մեր բավականին երկար պայքարից հետո 2020 թվականի հունվարի 1-ից ջմօ-կում փոփոխություններ են տեղի ունեցել, որը գործում է 2020 թվականի հունվարի 1-ից, այսուհետ Վիոլա ջուր ընկերությունը պարտավոր է արտաքին միջամտությունից զատ նաև տարանջատել, թե դրանում որքան է կազմում բաժանորդի մեղքը եւ եթե իրականում այդպեսին կա, իսկ մենք չենք բացառում նմանատիպ երևույթները, ապա այդ դեպքում նոր Վիոլան կարող է վերահաշվարկներ իրականացնել։ Կոնկրետ մեր բաժանորդի դեպքում Վիոլան պետք է ապացուցեր, թե այդ ջրաչափի խախտման, վթարման, վնասման արդյունքում Վիոլային վնաս հասցվել է, թե ոչ։ Եթե ոչ, բաժանորդի վրա որևէ վերահաշվարկ չպիտի իրականացվեր։ Եթե այո, ապա խնդրում ենք թող ներկայացնեն հիմքերը, միգուցե իրականում ինչ-որ բան կա, բայց եթե ստուգաչափման արձանագրություն բաժանորդին չեն տրամադրել, բնականաբար այդ ամեն ինչը ոչ հիմնավոր է ու միանշանակ ենթակա է վիճակման դատական կարգով։ Լավ, քայլերի հաջորդականությունը ինչ կլինի, եթե բնակիչը չվճարի, եւ բնակիչը պետք է չվճարի, որովհետեւ իր մեղքը այստեղ չկա։ Եթե արդարությամբ ենք նայում, հա, այսպես։ Ես գիտեմ, որ նման օրինակ դեպքերը ցավոք քիչ չեն ու բավականին շատ են, երբ ոչ մարդկանց մեղավորությամբ տուգանքներ, ակտեր են գրվում բնակիչների վրա,
Ասենք թող բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն նման օրինակ դեպքեր, վերանորոգման պատճառով թե այլ պատճառներով վնասվել է եւ իրենց եկել է այդ տուգանքը իբրև արտաքին միջամտություն, բայց բաժանորդը դուք եք վճարեք, կոչ անենք չվճարել եւ դիտարկենք։ Դիցուք չի վճարում։ Քայլը ինչ է սպասվում բնակչին։ Բաժանորդը ջմոկով նախատեսված կարգով ունի 10-օրյա ժամկետ առարկություն ներկայացնելու։ Բաժանորդը շատ հանգիստ կարող է com շնիկ վճուրեմ իրենց մեյլին կամ 185 հեռախոսահամարին իր հայտի ասելով բողոքի նկատի ունենք կամ գնահատված բողոք նամակ գրել եմ մեր բաժանորդը այս դեպքում գրել է, այսինքն իրավական առումով 10-օրյա ժամկետում է գրել է, այո, գրել է նամակը, բայց իրեն պատասխանել են, որ ոչ բանով ձեզ չենք կարող օգնել, քանի որ բաժանորդը դուք եք, պարտավոր եք վճարել։ Եթե իրականում այդպես է եղել, ուրեմն Վիոլան վերազանցել է իր իրավասությունները, որտեղ ջմոկն ասում է, եթե 10-օրյա ժամանակահատվածում բաժանորդը ներկայացնում է առարկություն այդ հաշվարկի հետ կապված, ապա հիշյալ վերահաշվարկի գումարը չպետք է ներառվի տվյալ ամսվա հասույթի մեջ եւ միջև հարցի վերջնական լուծումը, որը կարող է նաեւ ընդունվել մի քանի տարի դատական կարգով լուծման դեպքում, նա իրավունք ունի դա ներառել հասույթի մեջ եւ իրականացնել բաժանորդի ջրանջատում։ Հիմա կոնկրետ այս դեպքում ակնհայտ է, որ բաժանորդը 2 ամիս անց իմանում է, որ 46000 դրամը ձևակերպվել է որպես սպառման ջրի ծավալի դիմաց հաշվարկ։ Վերահաշվարկը նստել է իր հասույթին, այսինքն հիմա եթե 10-օրյա ժամկետում առարկությունը չի ներկայացվում կամ ներկայացվելուց հետո Վիոլան ներկայացնում է ինչ-որ հիմնավորումներ, որի հիման վրա գումարը պետք է ներառվի հասույթի մեջ, դրանից հետո բաժանորդը կարող է ամբողջ այդ ակտի վերահաշվարկի process-ը բողոքարկել դատական կարգով կամ չվճարել, որի ժամանակ Վիոլան կարող է մտնել դատարան ու ըստ այդմ այդ ժամանակ բաժանորդը պատասխանի։ Բայց ամենակարևոր հանգուցակետային կետը ստեղ նա է, որ եթե հիշյալ վերահաշվարկը ներառվում է բաժանորդի հասույթի մեջ, ապա Վիոլան ոչ թե դատական կարգով է բողոքարկում process-ը, այլ օգտվելով դատական համակարգի հնարավորություններից դիմում է դատարան խնդրում իջեցնել վճարման կարգադրություն։ Սա մեկ այլ խնդիր է, վճարման կարգադրությունը իրենց ինչ է ներկայացնում։ Վիոլա ջրընկերությունը տրամադրում է դատարանին բաժանորդի հետ կնքված պայմանագիրը, բաժանորդի պարտքի մասին տեղեկատվություն, որի մեջ կոնկրետ մեր օրինակով ներառված կլինի նաև այդ 46000 դրամը բնականաբար հաշվարկային թիվ ոչ թե առանձին վերահաշվարկի գումար ֆիքսվելով, այսինքն դատարանի համար ակնհայտ կլինի, որ բնակիչը ունի պայմանագիր, ունի սպառված ջրի ծավալ եւ չվճարած պարտավորություն։ Դատարանը այդ պարագայում իջեցնում է վճարման կարգադրություն եւ պարտավորեցնում բաժանորդին կատարել վճարում։ Եվ եթե բաժանորդը 14 օրյա ժամանակահատվածում դատարանին գրավոր չի ներկայացնում առարկություն, ապա դատարանի արձակած վճարման կարգադրությունը ստանում է օրինական ուժի մեջ մտած վճռի կարգավիճակ եւ ենթակա է բռնագազման ընդհանուր միջև հարկադիր կատարողի կողմից։ Քանի օր ունի բնակիչը? 14 օր։ 14 օր։ 14 օրվա ընթացքում Արգելի հեռուստադիտողներ, եթե նման օրինակ դեպքի հետ եք բախվել եւ ունեք ապօրինի ըստ ձեզ, հա, որոշում, որով Վիոլա ջուրը ձեզ պարտավորեցնում է վճարել այդ 46000 դրամ տուգանքը, ակտը, դուք պարզապես կարող եք սպասել հետագա գործողություններին։ Հետագա գործողությունները կարող են լինել այսպես, երբ վճարման կարգադրության նամակ ստանաք դատարանի կողմից, պետք չէ խուճապի մատնվել, դատարանը չգիտի թե ինչի մասին է խոսքը, պարզապես Վիոլա ջուրը իրեն այսպես ասած պարտավորեցրել է ըստ կարգի, հա, իրավական կարգավորումների, ստացել է, որ Վիոլա ջուրը պահանջ ունի, սպառած, բայց չվճարած ջրի համար այսքան գումար է հավաքվել, այնտեղ մանրամասները չի երևում։ Եվ այս դեպքում վճարման կարգադրությունը ստանալուց հետո դուք ունեք 14 օր ժամանակ, որպեսզի բողոքարկեք, այսինքն ընդհանրապես կարող եք գրել այդ նամակի տակ առարկում եմ կամ այդ նույն նամակի հասցեով առարկում եմ այս 1-2 հա բառը որպես այսպես առարկություն եւ ուղարկել նույն դատարանին։ Առարկությունը ստանալուց անմիջապես հետո դատարանը ուժը կորցրած կճանաչի Վիոլայի կողմից ներկայացված պահանջը եւ հարկադիր կատարողները
իհարկե չեն կարող գանձել այս գումարը։ Ընդհանրապես պետք է առարկել։ Այս դեպքում դատարանը կսկսի քննել, եթե նորից Վիոլիա ջուրը մտավ դատարան այդ գումարի պահանջով, թե ինչ հանգամանքներում է տեղի ունեցել այս գումարի գոյացումը եւ ինչ պարտավորություն ունի այստեղ բնակիչ, այս դեպքում Վիոլիանը ճիշտ թե դուք, եւ հանգամանքները բարձելուց հետո այսպիսով արդարությունը կհաղթանակի։ Քայլերի հաջորդականությունը շատ պարզ են, պետք չէ խոճապի մատնվել, երբ դատարանից ստանում եք նամակ, վճարման կարգադրագիր, սա դեռ չի նշանակում, որ դուք մեղավոր եք եւ պարտավոր եք վճարել այդ գումարը, եթե դուք անմեղ եք, ապա պայքարեք ձեր իրավունքների համար, եղեք պահանջատեր։ Մի շատ կարևոր խնդրել եմ ուզում անդրադառնալ Դավիթ, բնակիչը նշում է, որ երբ ջրաչափը տարել են, 2 ամիս ինքը ջրաչափ չի ունեցել տեղադրած։ Եվ սովորական ջրի սպառման համար, ինչպես որ վճարում է, շարունակում է վճարել։ Ինչ կանոն է գործում այս դեպքում։ Նախ ինչ ժամանակահատված է տրված Վիոլիա ջրին փոխարինման համար ջրաչափի եւ չփոխարինման համար ինչ պատասխանատվության է ենթարկվում եւ նաեւ սպառողի կողմից արդեն որքան գումար պետք է վճարի սպառած ջրի համար, այն ջրի, որը չի երևում փաստացի, որովհետեւ չկա ջրաչափ։ Ուրեմն ջոկող կարգավորողներն ասում են հետեւյալը. եթե բաժանորդի կողմից կամ ջրամատակարարի կողմից տեղի ունեն ջրաչափի ապամոնտաժում ստուգաչափման նպատակներով, ապա ջրամատակարարը պարտավոր է նույն պահին տեղադրել նոր ջրաչափ։ Նույն պահին անմիջապես ապամոնտաժելուց անմիջապես հետո պետք է տեղադրվի ջրաչափը։ Եթե ինչ-ինչ պատճառներով ջրաչափի տեղադրումը հնարավոր չի լինում Վիոլիայի կողմից, միջև հաջորդ տեղադրման պահը միջին հաշվարկը, միջին ամսական սպառման ծավալներին համապատասխան հաշվարկ է իրականացվում։ Ջմոկն ասում է, որ առանց ջրաչափ բաժանորդը դիմումից, այսինքն եթե կանչել եք որ գան ջրաչափ ապամոնտաժեն, համարում ենք դա դիմումի պահը եւ դիմումի պահից 30 աշնանային օրվա ընթացքում Վիոլիան պարտավոր է տեղադրել ջրաչափը։ Եթե 30 օրվանից հետո ջրաչափ չի տեղադրվում մատակարարի մեղքով, չէ՞, այս դեպքում մատակարարը իրավունք չունի բաժանորդի վրա ջրի սպառում հաշվառելու։ Եթե բաժանորդը դիմում է ջրաչափ տնելու համար, բայց ջրամատակարարը չի դնում, սակայն շարունակում է մնալ բաժանորդը եւ օգտվել ջրի սպառման ծավալներից, ապա նրա վրա պետք է հաշվարկվի իր միջին ամսական սպառման առավելագույնը 10%-ի չափով վճար։ Այո։ Իսկ բնակիչը սովորականի նման վճարում է կատարել եւ գանձվել է Վիոլիայի կողմից։ Այս դեպքում տրամաբանությունը հուշում է, որ այդքան պիտի չգանձվեր եւ գանձվեր ընդամենը այդ գումարի 10%-ը, ճիշտ է։ Ճիշտ է, թող բնակիչը մի հատ ուսումնասիրի ջմոկ իրավակարգավորումները, հղում տա ջմոկի անպատասխան կետերին եւ ըստ այդմ Վիոլիա ջրից պահանջի իր կողմից ավել վճարված գումարը ճանաչել որպես իր հաշվի նստած կանխավճար։ Ու եթե Վիոլիան ընթաց չպատասխանի, կընտրեմ թող դիմեն մեզ, մենք կաջակցենք, կօգնենք այդ հարցը կկարգավորվի։ Շնորհակալություն Դավիթ, իսկ Դավիթի հասցեն շատ պարզ է, հարգելի հեռուստադիտողներ, կարող եք գրել Facebook-յան էջին Վիոլիա ջուր ընկերության հանրային վերահսկողություն նախաձեռնության անդամ Դավիթ Գասպարյանի հետ էինք զրուցում, սպառողի իրավունքն էր եթերում, եղեք իրազեկ, որպեսզի լինեք պաշտպանված, եղեք պահանջատեր եւ տեր կանգնեք ձեր ոտնահարված իրավունքներին։ Շնորհակալ եմ Դավիթ ձեզ, շնորհակալ եմ նաեւ հեռուստադիտողին, կհանդիպենք։